հաղթանակ թաղամասի բնակիչ։ Ուրեմն մենք նախանցած տարի, մի խոսքով արտահերտ ընտրություններից առաջ, մենք հրավիրեցինք պատգամավորներին, այսինքն հենց հիմնականը, քանի որ մեր մոտից ընտրվել էր Հրաչ Հակոբյանը, մեր խնդրի համար հրավիրեցինք թաղամաս, ասեց միգուցե դուք գաք, ստեղ նստենք, ավելի լավ սենագում պարզենք, թե ինչ է դեպքը ազգային ժողով։ Մենք գնացինք ազգային ժողով, մի 8 հոգով մոտավորապես։ Իրանք մեզ ասեցին, հա, ու ինչ որ բաներ առաջարկեցին, այսպես կանենք, երկու փուլով մյուսը եւ այլը անպայման, այդ հարցը լուծվող է, ու սենց իրանք շատ անհանգստացած են։ Ասին, բայց քանի որ դիմացում արտահերտ ընտրությունները, մենք գնացել ենք ապրել լամսին, ասեց ֆիզիկապես չենք հասցնի այդ գործողությունն անենք, թողենք արտահերտ ընտրությունները աստին օր, արտահերտ ընտրություններին ինչպես միշտ հաղթանակ թաղամասը ԿՊ-ին տվեց 65% ձայն, մենք գնացինք ժողովրդին, ասինք ժողովուրդ, դուխով ԿՊ-ին ձայն տվեք, ձեր հողերի հարցը լուծվելու է։ Եվ հետո որ գնացինք նորից չլուծվավ, արդեն իրանք սկսեցին ծրել, Բատկեն Թունյանը, Հայկ Կոնճորյանը, Հրաչ Հակոբյանը, մի խոսքով մի խումբ պատգամավորներ, մի խոսքով մենք չենք, հա, մենք չենք պատկերացնում, որ այտենց ահավոր ձևի սենց են ժողովրդի ասած ափաշքարակը խափեն, էլի գնացեք ընտրության, իհարկե ես գավլիցի չեմ ասում, որ իրանք մեզ ասեն մեզ ընտրեք, բայց մեխանիզմը բերում է դրան, քանի որ արտահերտ ընտրությունները, այդ հարցը կլուծենք արտահերտ ընտրություններից հետո, մենք հիմա կաշառքը տվել ենք, ուր է մեր հողերը, 65%-ը տվել ենք մենք, ես չեմ ասում ինքը բան չեր ստանա, չեմ ասում ԿՊ-ն քվե չեր ստանա, կստանար միգուցե 35%, բայց 65% չեր ստանա։ Ի հարցը լելի, այսինքն ձեզ երբևէ առաջարկվել է, օրինակ ձեր բնակարանը, ձեր տարածքները վաճառել եւ այլտեղ, օրինակ ինչ կարող գնել։ Ուրեմն մեր տարածքներից որոշակի տարածք կա, որ ընդգծա կանաչապատ գոտի, բայց կանաչապատ գոտին 2005 թվականի որ եղել է այդ հրամանը, գոտը չեմ հիշում, չգիտեմ, 23-30 որոշումամբ, դա հաղթանակ թաղամասի այդ չոլերի համար չի եղել, էսի ավտոմատ մտածված կանգնեցնում են, կասեցում են արել, թե ինչ նպատակա չեմ իմանում, միգուցե պահում են թազակ աշարք ընտրության, ես չեմ կար ասեմ, որովհետև ամեն ինչ էլ հնարավոր է, բայց ասենք որ կանաչապատ տարածք տվել եք մոնումենտի այգիի համար, այդ հրամանը դուրս է եկել մոնումենտի այգիի համար, կանաչապատ տարածք եղել է գազոնների համար, որ մտեք հիմա Բանգլադեշ, Դավիթաշեն, բամենտեղ տեսեք, որ գազոների վրա լիքը սեփականաշնորված խանութներ ու կարող եք եւալ եւալ, կանաչապատ տարածք եղել է ծիծառնակաբերդի օսկյոնակ անտարի համար, այդ որտեղ որ նշում եմ ընդ լիքը տներա, բայց իմ սեփական հողի վրա դու ինչ իրավունք ունես կանաչապատ տարածք տաս ու որոշման բանը որոշում են չտաս կատեգորիան փոխելու, այսինքն այդ կանաչապատ տարածքն եղել է մի տարի առաջ մտել այդտեղ, միջև է դա չի եղել։